Մնում է Արցախյան հերոսամարտի ղեկավարներին, այսօր Բաքվի բանտում գտնվողներին անվանի սեպարատիստներ։ Ես նախ եւ առաջ ուզեմ առաջինը շնորհավորեմ Բակո Սահակյանին, Արկադի Ղուկասյանին, Արայիկ Հարությունյանին, Լյովային Մնացականյան, Դավիթին Իշխանյան, Դավիթին Մանուկյան, Ռուբենին Վարդանյան, Դավիթին Բաբայան, բոլոր մեր ադրբեջանի բանտերում գտնվող գերիներին։ Տեսեք, ես ոչ մեկին չառանձնացրեցի։ Քաղաքական տարաձայնությունը դա երկրորդական բան է։ Նրա մեր ամոթն է, որ այդ տղեկ այդ ղեկավարներն ընդեղ են։ Մեր ամոթն է, ու կրկնակի ամոթ է, որ հայ ժողովրդի մեծամասնությունը այսօր չի հիշում։ Ես ուզում եմ իրենց Աստծուն աղոթենք, իրանց ուշ կորով մեկ էլ որ շուտ ազատվեն այդ տանջանքներից, որովհետև իրանք բոլորը այնտեղ են, որովհետև մենք հաղթել ենք։ Իրանք մեր հաղթանակի սիմվոլներն են Բաքվում։ Սրա մասին պետք է մտածենք։ Եվ այս պայքարը ինքը ավելի լայն է, ինքը ավելի ընդգրկուն է, ինքը ավելի գլոբալ է։ Դրա համար եմ ասում, մենք ոչ մեկին չենք միանում, մենք 18 թվականի ապրիլի 30-ի մայիսի 1-ին ես եմ ասել, որ ինքը չի կարող ունել գերագույն գլխավոր հրամանատար։ Եթե այսօր շատերը նոր են հասկացել, եղբայր, ես եւ իմ ընկերները Աշոտյան Արմենին, ինչի՞ համար, Աշոտյան Արմենին եմ շնորհավորում, Նարեկին Մալյան, Նարեկին Սամսոնյան, Մամիկոնին Ասլանյան, Վազգենին Սաղաթելյան, բոլոր քաղաքական բանտարկյալներին։ Այդ մարդիկ բոլորը նստած են նրա համար, որ իրենք Արցախի համար պայքարում են, որ իրենք հայկականության համար պայքարում են։ Սա պետք է մենք հասկանանք։ Ինչ են ուզում իրանք։ Ուզում են, որ մենք մեր հիշողությունը կորցնենք։ Ուզում են հայկական արժեհամակարգից արժեհամակարգը ոգին հանել ու մեզ սարքել ընդամենը խոտակեր անասունի նման մի բիոմասա։ Այն ինչ որ իրենց հովանավորներից մեկը պարոն Բոլտոնը 18 թվականին եկավ, ասեց, որ հայ ժողովուրդը պետք է հրաժարվի իր պատմական կաղապարներից։ Նիկոլ Փաշինյանի ռեժիմանում այն ինչ որ իրեն հանձնարարվել է 18 թվականին Բոլտոնի կողմից։ Պատմական կաղապարները որոնք էին։ Արցախի հայկականություն այսօր հրաժարվել է, ցեղասպանության միջազգային ճանաչման դատապարտում այսօր հրաժարվել է, Մասիզ Լեր այսօր հրաժարվել է, էլ ինչ ասեմ, հայ-ռուսական դաշինք այսօր հրաժարվել է, ավանդական արժեքներ այսօր անկախության հռչակագրի, ես մարդը մարտահրավեր անել անկախության հռչակագրին, Հայաստանի սահմանադրությանը, գործը հասել է նրան, որ Իլհամ Ալիևը իր ասուլիսում հայտարարում է, որ Հայաստանը պետք է մի քանի կետել կատա, այդ դեմարկացիա, դելիմիտացիան անիչանի, հələ պետք է Արարատ լեռը հանի իր զինանշանից, պետք է անկախության հռչակագրից արևմտյան Հայաստան եզրույթը հանի, ու դες մի շարք բաներ, ու այդ մարդիկ դեռ խոսում են, եղբայր, ժողովուրդ ջան, ինքն իշխանությունից 44000 քառակուսի կիլոմետր հայկական երկու պետություն ժառանգություն ստացած անձը թողել է 28000 ու դեռ խոսում են ինքնիշխանությունից։ Եթե իր պատկերացրած ինքնիշխանությունը հայկական երկու պետությունների սահմանը մեկի լրիվ ադրբեջանացումն է, իզեկորթի արդեն մի քանի 100 քառակուսի կիլոմետր ադրբեջանցիների կողմից գրավումը եւ Հայաստանի վերջնական ադրբեջանացումն ու թրքացումը, դա իմ համար ինքնիշխանություն չի։ Եվ դրա համար ես միշտ ասել եմ, Հայկ Ասատրյանի հայ ազգային գաղափարախոսության երաներնելի խոստ եմ միշտ ասել, ցեղանենք շեյթանի դեմ, պետք է պայքարի ազգային բարոյական արժեքներով ներծծված հայը, վերջ, արտնացիր հայ մարդ, կարտանան կունենան, կարտանալը պետք է ամեն մեկս մեր մեջ, մենք չպետք է, ես ասել եմ, բանաձևը տվել եմ, այսօր մենք ունենք անտարբեր հասարակություն, Աստվածն այդ անտարբերությունը նաև այս պայքարով, նաև ձեր միջոցով վերանա, որովհետև անտարբերությունը մահ է։ Ես չգիտեմ, անտարբերությունը ավելի մեծ մեղք, թե դավաճանությունը։